Amet Plus-ը ռուսաստանյան գործը փակելու վերաբերյալ Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեի որոշումը խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը գնահատում է սառը ցնցող։ Նախարարների կոմիտեի այդ որոշումը Amet Plus-ի կապակցությամբ շատերիս համար ուղղակի անսպասելի էր եւ նույնիսկ տարօրինակ, որովհետեւ որևէ քայլ, որը որ կարող էր հիմք հանդիսանալ այդպիսի որոշում ընդունելու համար Հայաստանում չի կատարվել։ Պարոն Մելիքյանը ստիպված է ենթադրել, թե ինչ է հիմք ընդունել Եվրոպայի խորհրդի նախարարների կոմիտեն նման որոշման համար։ Եթե նկատի ունեն գումար վճարելը, դա դեռ հարցի լուծում չի ամենևին, և մենք շատ ավելի ուրախ կլինեինք, որ գումարը վճարված չլիներ, բայց այլ պայմաններ, որոնք որ նշված են վճռում, կատարվեին, մասնավորապես բարենպաստ պայմաններ ստեղծեին Amet Plus-ին եթեր վերադարձելու համար։ Այդ դա հիմնական պայմանը փաստորեն չի կատարվել։ Հիշեցնելով, որ Amet Plus-ը ռուսաստանկերությունը այսօր դեռ բազմաթիվ գործընթացների մեջ է տարբեր դատական ատյաններում, վիճարկելով ՀՌԱՀ-ի վերջին որոշումն, ինչպես նաև այլ գործընթացներ, նա նկատեց. Հայաստանի իշխանությունները չեն ուզում, որպեսզի Amet Plus-ը վերադառնա եթեր։ Հասարակական կառույցները սկզբունքորեն պնդում են, որ պետք է վերադառնա Amet Plus-ը եթեր, քանի որ եղել է անարդարություն սամեկ, և երկրորդել Amet Plus-ը բավականին նոր գույներ կարող է հաղորդել այսօրվա գորշ եթերին Հայաստանի։ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահը վստահ է, որ Amet Plus-ի հարցը փակված չէ և չի կարող փակվել։ Amet Plus-ի հարցը չի փակվի այնքան ժամանակ, քանի դեռ կան Amet Plus-ի արտադրանքի սպառողներ, քանի որ կա հասարակական պահանջ Amet Plus-ի նման հեռուստաընկերություն ունենալու, ժողովրդական հեռուստատեսություն ունենալու, և ամենակարևորը մեր այսօրվա գորշ եթերը գույների կարիք ունի և չի կարելի հասարակությանը թողել այս միատար եթերի հույսին, և պետք է նոր խաղացողներ այս դաշտում։ Amet Plus-ը լավագույն խաղացողներից մեկը կարող է դառնալ։ Վիկտորիա Աբրամյան, Հովսեփ Հովսեփյան, IPF-ը։